ուզում ենք հասկանալ, այ կառավարությունը նայրիտ գործարանի համար տենդեր էր հայտարարել եւ փաստաթղթերի ընդունումը հայտարարվել էր, որ մինչեւ հունվարի 20-ը պիտի տեղի ունենա։ Պիտի կազմակերպություններ, ընկերություններ մասնակցեին տենդերին։ Չնայած սա էլ չենք հասկանում, որովհետև եթե կար պոտենցիալ ներդրող, ինչու իրանք այդ ներդրողի հետ չեն բանակցում, այդ տենդեր են հայտարարում, սա էլ սա մեզ անհասկանալի է։ Ամեն դեպքում, եթե տենդեր են հայտարարել, ինչու են հանկարծ վերցնում ու նայրիտը սնանք ճանաչում։ Այն դեպքում, որ դատական նիստը պիտի կայանար հունվարի 25-ին, դատական նիստը արագացված կարգով առաջ են գցել եւ հենց այդպես վերցրել են ու նայրիտը սնանք են ճանաչել։ Այ մենք ջեկին ավելի շատ փող ենք պարտ, գումար ենք պարտ, քան հեցին։ Ինչու հեցը հանկարծ սնանկության հայցով մտավ դատարան, սա հարցը, որը մեզ ուզում է։ Եվ նաեւ նայրիտ գործարանը, եթե աշխատում է, ամենաշատ էլեկտրոէներգիա վատնող, ծախսող հիմնարկությունն է, պիտի հեցը շահագրգռված լիներ, որ նայրիտ գործարանը աշխատեր, որ իր էներգիան էլ, իր արտադրած էներգիան էլ ծախսվեր, բայց այսօր կարծես թե ամենաշատ հեցը բան եղա, որ նայրիտ գործարանը սնանք ճանաչվի, այս ամեն զարմանալի է։ Հիմա հավաքվել եք ձեր քայլերի հաջորդականությունը, որն է լինելը։ Հիմա մենք հավաքվել ենք, պահանջում ենք, նախ ուզում ենք հանդիպել ազգային ժողովի պատգամավորների հետ, ուզում ենք, որ ազգային ժողովում պատգամավորները հարց բարձրացնեն կառավարության առաջ, այ ինչու այսօր, հենց այ ինչի վերցրին ու հիմա հայտարարեցին սնանկությունը, երբ որ հայտարարել են տենդեր։ Այս այ է մեր խնդիրը, մենք հիմա այդ հարցն ենք ուզում, որ ազգային ժողովում բարձրացվի։ Նայրիտի վերագործարկման համար առաջ պահանջը, երկրորդն է, որ Շեղյան համար են ստեղծվել գործընթացը, բաց նամակ են գրել Սամվել Կարապետյանին, Սամվել Կարապետյանը առաջի գործընթացը Շեղյան համար, մինչև հունվարի 25-ը, հունվարի 20-ը տենդերին հայտարարել գործարանի վերագործարկման համար։ Ինչ պատճառով նոյեմբերի 28-ին գաղտնի դատարեցին եւ գործարանը ճանաչեցին սնունդ։ Հիմա մեր պահանջը դա, որ Չեղել համար է, գործարանը վերագործարկման համար։